Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում կրկին Սև և Սպիտակ հաղորդաշարն է, ձեզ հետ են Անի Կարապետյանը և ես Արիանա Հովսեփյանը։ Անի ջան, ուզում եմ հասկանալ այսօր մեր թեման որն է լինելու, որպեսզի սկսենք մեր վերլուծությունը։ Նախ թույլ ողջունեմ Արիանա ջան և հեռուստատու տողին, ողջունում եմ ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր խոսելու ենք մի շատ խոցելի թեմայի շուրջ, որը երեք մեծ աղմուկ բարձրացրեց ողջ համացանցում։ Դա կառավարության կողմից ազատամարտիկների ընտանիքների անտեսված լինելն է։ Երեք, մենք տեսանք, թե ինչպես կառավարության շենքի առաջ հավաքվել էին որդեգորույս մայրերը և այցի էին խնդրում վարչապետից։ Բայց կներես Անի ջան, ես այստեղ միջամտեմ ձեզ, մինչ վարչապետի հետ հանդիպումը, վարչապետը կարգադրել էր Դավիթ Տոնոյանին, որպեսի որդեգորույս մայրերին և այրիներին։ Մինչև սեպտեմբերի 4-ը սահմանված ժամկետում, վերջնաժամկետը այսինքն սեպտեմբերի 4-ն էր ընդունվել, սակայն Դավիթ Տոնոյանը չցանկացավ ընդունել, ինչպես մեր նախկին իշխանությունները։ Այո, 2002 թվականից որդեգորույս մայրերը նշեցին, որ իրենք անտեսված են և չեն կարողանում պաշտպանել իրենց շահերը և կառավարությունը չի աջակցում իրենց այդ հարցում։ Այստեղ գիտեք երկու ցավալի փաստ կարող ենք արձանագրել և փորձենք հասկանալ, հա Արիանա ջան։ Ուրեմն առաջինը գիտեք որն է, որ արդյոք Դավիթ Տոնոյանը չի ենթարկվում կառավարությանը, այսինքն վերադասին չի ենթարկվում, և երկրորդ, որ Նիկոլը իրականությանը չի տիրապետում և զոհվածների ընտանիքների խնդրանքը ճիշտ կերպով չի հասցեվում Նիկոլին։ Թուրթուր, այստեղ ես միջամտեմ, աչքերիս առաջ Անի հիմա գիտես ինչ տեսարան է գալիս, երբ որ Նիկոլ Փաշինյանը վարչապետ ընտրվելուց հետո այցելեց Եռաբլուր և համբուրեց որ շատ սրտաճմլիկ դեմքով, հա, ինքը համբուրեց զոհված զինվորի մայրը, և այստեղ կարող եմ ասել, դա դերասանություն էր, թե իրականություն։ Երեկվա այն տեսարանը, որին մենք ականատես եղանք, դա այնքան ցավալի փաստ էր, որը յուղոտ բերանով իր օգնականն է դուրս գալիս, չնայած ես այնքանով եմ վստահ, որ պատահական բախում եղավ, պատահական իրենք հանդիպեց, չէին սպասում, որպիսի դեմ արդեն կտանվեն։ Նախապես ասեմ, բայց դրանից առաջ նշենք, թույլ տվեք նշենք, որ 15 րոպեվա կտրվածքով օգնականը հեռացել էր, մինչ այդ հանդիպումը տեղի էր ունեցել, Արիանա ջան, և նա ասել էր, որ հանդիպում ինչքան գիտեմ տեղը չէր ունեցել, ինչ որ նամակը, այո, նամակը փոխանցվել էր օգնականի միջոցով, որ ասել էր, խնդրում եմ սպասեք 15 րոպե, և այդ 15 րոպեն 3 ժամ էր տևել, որից հետո պատահաբար հանդիպել էին նկրկին, երևի թե ընդմիջման էր հեռացել, ուտենց մոռացել էր էլի, որ դրսում սպասում էր։ Եվ ըստ տարածվող լուրերի, քանի որ վերջերս այդպես է շրջանառվում, հենց օգնականը հանդիսանում է Նիկոլ Փաշինյանի սանիկը։ Այո, գիտեք ոնց, ոչ մեկի մոտ տպավորություն չստեղծվի, թե ներկա իշխանությունների հետ կոնկրետ իմ քաղաքական այլակարծությունը պատճառը, և սա դիվիդենտ է, որպեսզի խոսենք այս թեմայից, բնավ ոչ, որովհետև որդեգորույս մայրերը, այսինքն ազատամարտիկների և զոհված ազատամարտիկների ընտանիքների շահերի պաշտպանությունը միշտ եղել է իմ ուշադրության կիզակետում, ես ինքս հանդիսանում եմ Զորակցություն հայրենիս պաշտպանին հասարակական կազմակերպության նախագահ, որը զբաղվում է հենց նրանց շահերի պաշտպանությամբ, և այսօր շատ ցավալի է, որ ոչ նախկին իշխանությունները և ոչ ներկա իշխանությունները ուշադրության կենտրոնում չեն պահում ոչ զոհվածների ընտանիքների շահերը, և ոչ էլ փորձում են անգամ լսել ու ժամանակ չեն գտնում նրանց լսելու և նրանց խնդիրներին լուծում տալու համար։ Չէ՞ որ Արիանա ջան, չմոռանաք, որ նրանց որդիները, ամուսինները զոհվել են այսօրվա մեր խաղաղ ապրելու և հայրենիք ունենալու համար։ Անի ջան, գիտես ոնց, արի մենք այս տեսակ մի գեղեցիկ ժեստ ունենք, հա, մեր հարգելի վարչապետին։ Պարոն վարչապետ, թող երբևիցե, երբևիցե, ինչ-որ կասկած չառաջանա, թե մենք ինչ-որ հակահեղափոխություն ենք անում և ձեր դեմ ինչ-որ բան ունենք ասելու։ Այն, որ դուք, քանի որ դուք այլևս իշխանություն եք ոչ ընդդիմադիր, դուք այնքան լավն էիք ընդդիմադիր ժամանակ, կտուրների վրա,
դուք միշտ մտածում եք որդու կորիս մայրերի մասին, այրիների մասին, ամեն ինչի մասին, որպեսզի այդ ժողովրդին ուզող ցանկացած ժողովրդին ուզող եւ ժողովրդի սրտից բխող, այո, սրտից բխող պատանից ձեզ այսօր, եւ ինչ պատանից, պարոն վարչապետ, եւ հետո ես խնդրում եմ ձեզ, մենք ունենք ձեր կարծիքը, Անին ունի իր կարծիքը, յուրաքանչյուր ոք ունի իր կարծիքը, այն որ դուք ժամանակ եք գտնում լայֆ անելու եւ ցույց տալու ձեր աշխատասենյակը, ժամանակ եք գտնում դուք ուղղաթիռով գնաք Ղարաբաղ ձեր տղային տեսակցության, հա, ես կխնդրեմ մեկ պա երկու րոպե դուք տրամադրեք ժողովրդին, ուղիղ լայֆ արեք եւ խնդրում եմ քարոզեք այս թշնամանքը ժողովրդի միջից վերջանա։ Գիտեք ես այն ինչու եմ ասում, որովհետև այն որդի կորուս մոր տեսանյութը, երբ որ մենք հրապարակել ենք, տարածվեց, հա, ձեր հավաքները, Սարյանա ջան, ես այսօր էմոցիոնալ եմ լինելու, որովհետև թեման այնպիսին է, որը շատ խոցելի ու շատ զգայական թեմա է։ Ուրեմն, երբ որ տեսահոլովակը տարածվեց, դրանից հետո ձեր պարոն Փաշինյան հետևորդներից մեկը հայհոյախառն մեկնաբանություն թողեց նույն այդ որդեգորույս մոր ասացի ներքո եւ ինձ համար սարսափելի ցավալի էր։ Եվ ես կարծում եմ, որ նմանները թուրքացած հայեր են, այսինքն հեղինակային կերպով հայտարարում եմ դրա մասին։ Այն մարդը, այն հայը, ով որ կփորձի նվաստացնել անարգել հայրենիքի համար այրուն թափված եւ զոհված հայորդու մորը, նա ինձ համար ազգադավ տականք է։ Միանշանակ։ Երբ որ ես բացում եմ Facebook-յան էջը, տեսնում եմ նույնպես այդ ամենը տեսել եմ մեր լրատվական կայքի կոմենտներում։ Չեք ամաչում հայ ժողովուրդ։ Դուք պարզապես չեք ամաչում, դուք որդի բարեկամ բանակ, դուք չեք ճանապարհել, ինչ հայոյանքներ եք դուք այդ մայրերին գրում։ Եվ բավական է արդեն, իրոք բավական է, յուրաքանչյուր ոք ունի ազատ խոսելու իր միտքը, թող որևիցե մեկը չփորձվի, որ այն ազատ միտքը, երբ որ արտահայտվում է, լինում են ծախված, լինում են այս։ Մենք, Անի ջան, ինչքան ժամանակ, հա, մենք մենակ լինելով որպես կին, մենք պայքարել ենք նախկին իշխանությունների առաջ եւ հարգելի հայրենակիցներ, դուք ուր էիք այն ժամանակ, որ մինչեւ այս պահը դուք բացահայտ քննարկում եւ հայոյում եք մայրերին, հերոսներին, կի լինի, տղամարդ լինի, այլևս չենք հանդուրժի, յուրաքանչյուր ոք ունենք մենք մեր կարծիքս, թույլ չտան, եւ խնդրում ենք ձեզ երկրորդ անգամ, պարոն Փաշինյան, ժամանակ գտեք եւ ձեր ուղիղ լայֆով, քանի որ դուք շատ եք սիրում ուղիղ լայֆանել, կոչ արեք հայազգին, դուք վերածել եք թշնամիների, անունը դրել եք Թավշյա եւ սիրո հեղափոխություն, տակը բեսպրիձել է տիրում, եւ դուք դա համարում եք նորմալ, այդպես է եկել իշխանություն եւ պետություն ուզում կառավարել։ Ձեր քարոզիչները երեք այնքան սարսափելի զգացողություն են ունեցել, երբ որ ձեր քարոզիչները ձեր թիմային ընկերոջ Արտակ Զեյնալյանին մեղադրում էին, որ վերջինս ծառայողական մեքենան օգտագործում է աշխատանքից դուրս սեփական կարիքների համար։ Ինչևէ, դուք անորմալ եք, ես չեմ հասկանում։ Նա մարդը գնացել է, ազատամարտիկ է նա, իր ոտքը կորցրել է պատերազմի դաշտում, դուք ձեր կողմնակիցներին, ձեր մանկապատանեկան դհոլ հիշեցնող նախարար ներին կարգի բերեք, որոնք հանգստյան գոտիներում իրենց ցույցի չդնեն նույն այդ կառավարության մեքենաները, ոչ թե Արտակ Զեյնալյանի նման արժանավոր հայ մարդու սկսեք քարգոցել եւ պետական Toyota Camry-ով եւ փորձեք վարկանի շիչացնել, միգուցե սթափվեք արդեն, անցել եք անթույլատրելի սահմանը։ Արանա ջան, ես այսօր շատ բորբոքված եմ, որովհետեւ ես երբեք չեմ կարող խոսել առանց էմոցիայի եւ չեմ կարող հասկանալ այն մարդուն, ով որ սիրում է իր հայրենիքը առանց էմոցիայի, որովհետեւ հայրենիքը ինքնին էմոցիա է, եւ մենք ամեն լուսաբացին եւ ամեն եւ ամեն օրվա ավարտին պարտադիր կերպով պետք է աղոթենք մեր հերոսների հոգիների համար եւ շնորհակալություն հայտնենք նրանց մայրերին ու խոնարհվենք նրանց առջեւ, որ նման հայորդիներ են ծնել մեզ համար եւ այս պետության համար։ Եվ թող ոչ ոք չմոռանա, եւ թող ոչ ոք չմոռանա, որ կյանքը բումերանգ է, այն հայոյողները, ովքեր կարող են հայոյել ոգեկորուս մայրերին, այդ բումերանգը Աստված կտա իրենց։ Արիանա ջան, եւ ես այսօր
կողմ դնելով իմ քաղաքական հայացքները դիմում եմ պարոն Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, անկախ մեր քաղաքական հակասություններից, ես ձեզ այդքանից հետո որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հպարտ քաղաքացի, որպես հասարակական կազմակերպության նախագահ, խնդրում եմ, պահանջում եմ, ոնց կցանկանաք, այդպես հասկացեք։ Ուշադրության կենտրոնում պահեք եւ ժամանակ գտեք որդեգորիս մայրերի համար։ Չկա առավել կարևոր բան, քան թե նման ընտանիքների շահերի պաշտպանությունը։ Դա որպես օրենք կուզեք ընդունեք, որպես կոչ կուզեք ընդունեք, անպայման պահեք ուշադրության կենտրոնում։ Հակառակ դեպքում նույն ես եւ իմ նման հասարակական կազմակերպություններ կանգնելով որդեգորիս մայրերի կողքին դեմ ենք դուրս գալու ձեզ։ Եվ մի մոռացեք, որ դուք ոնց որ նշեց մեր սիրելի մայրը, ասեց, երբ որ ծափահարում էի ձեզ, հարգելի պարոն Փաշինյան, այդ ժամանակ ոստիկանների ինչու իմ ձեռքերը չէին բռնում։ Այո, ինչու այն ժամանակ դուք չէիք հրաման տալիս, որպիսի որդեգորիս մոր ձեռքերը բռնեին, այդ խրախ ճանկով նայում էիք և ուրախանում, որ որդեգորիս մայրերը ձեր կողքին են, իսկ այսօր դուք ժամանակ չեք գտնում անգամ նրանց լսելու։ Եվ ես այսքանից հետո երևի թե սահմանափակեն, քանի որ անմիջապես մենք երկուսս էլ էմոցիաները մեր շատ-շատ են այսօր, հա, երեկվա դեպքերից հետո։ Ես ուզում եմ ասել, սիրելի մայրեր, սիրելի այրիներ, սիրով ձեզ հրավիրում ենք մեզ մոտ անդրադարձ մամուլի ակումբ, ձեր ազատ խոսքը արտահայտելու։ Յուրաքանչյուր հարցով մենք աջակցությունը կարող ենք, այո, ձեզ ցույց ենք տալու։ Մենք ձեր կողքին ենք, դուք մենակ չեք, մենք շնորհակալ ենք, երախտապարտ ենք անսահման, դուք մեր բոլորի մայրերն եք, դուք գերագույն մայրերն եք, խոնարհվում եմ ձեր առաջ, խոնարհվում եմ մեր հերոս տղերքի առաջ, շնորհակալ եմ մեզ նվիրած Հայաստանի Հանրապետության և Արցախի անկախ Հանրապետության համար, շնորհակալ եմ իմ սիրելի որդեգորույս մայրեր։ Երևի թե այսքանով ավարտենք, իրոք չեմ կարողանում ես խոսել, որովհետև հուզված եմ, անկեղծ խոսքերն ավելորդ են, չգիտեմ, ավել պակասում ես կներեք մեր էմոցիաները արտահայտելու համար, բայց կրկին նաև ևս հիշեցնենք, ձեր լկտիաբարո հայոյանքները, որ դուք ուզումա ֆեյք լինեք, ուզումա իրական դեմք լինեք, ուրեմն հիշեք, հայոյանքները այն, որ դուք գրում եք, թող անցնի ձեր ընտանիքներին, ձեր մորն ու ձեր երեխաներին և ձեր ծոցը քնող կանանց, այսքանով։